հիշենք, թե ով ենք մենք։ Մեր նախնին հայկնահապետը ըստ էության ազատների նահապետներ եւ ամենաազատ մարդներ եւ առաջին ապստամբներ։ Մենք որպես ազգ ծնվել ենք ապստամբությամբ, որպես քաղաքական ազգ ծնվել ենք ապստամբությամբ։ Եվ դա մեր էության մասն է։ Մեր ներսում դաջված է դա, հնարավոր չէ դա մեզանից զատել, եթե այդ մեր ինքնությունից դա հանես, մենք չենք լինի այլևս հայ, չենք լինի հայկնահապետի հետնորդներ։ Ուրեմն մենք պետք է գտնենք մեր մեջ իրական հային, այդ հային ինքներս մեր մեջ կառուցենք որպես Հայաստանի Հանրապետության իրավատեր քաղաքացի, եւ այդ երկու սյուների վրա հենվելով կառուցենք մեր պետականության տունը։